Բարի լույս սիրելի բարեկամներ, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, բոլորիդ ասում են ևս մեկ անգամ բարի լույս, բարի առավոտ և մաղթում ուրախ ու տոնական օր, այսօր գրողների համաշխարհային օրն է, այնպես որ ուզում ենք շնորհավորել բոլոր նրանց, ովքեր գրում են, ովքեր ստեղծագործում են և ինչու՞ չէ, առհասարակ ովքեր գրում են, բոլորի տոնն է այսօր, շնորհավորում ենք սիրելի բարեկամներ. Ես նույնպես միանում եմ Սևակի մաղթանքներին եւ թող որ այսօր մարտի 3-ն է եւ թող որ ձեր օրը լինի ժպիտներով լի։ Ինչպես Սևակը նշեց, այսօր գրողների համաշխարհային օրն է, այն նշվում է 1986 թվականի հունվարի 12-ից 18-ը տեղի ունեցած միջազգային PAN ակումբի 48-րդ կոնգրեսի որոշմամբ։ Այո, իդեպ սիրելի բարեկամներ, այս ակումբը հիմնադրվել է 1921 թվականին Լոնդոնում և նրա առաջին նախագահը եղել է Ջոն Գոլսուորսին, երբ 1923 թվականին տեղի ունեցել ակումբի առաջին համաժողովը, այդ ժամանակ դեռևս այս ակումբը ուներ ընդամենը 11 երկրներում տարբեր կենտրոններ, իսկ ահա հիմա արդեն այս ակումբը իր կենտրոններն ու գրասենյակները ունի աշխարհի շուրջ 131 երկրներում։ Այն գրողների միջազգային միավորումն է, որտեղ, ինչպես ասում են նրանց կանոնների մեջ, պաշտպանում է տեղեկատվական ազատության սկզբունքները յուրաքանչյուր երկրի ներսում և բոլոր երկրների մեջ։ Եվ նաև PAN ակումբը և նրա անդամները կարծում են, որ դեպի ավելի բարձր քաղաքական և տնտեսական և ինչու ոչ նաև առաջխաղացում առհասարակ մարդկության, իր առաջ պահանջում է կառավարության ղեկավար մարմինների և նաև քաղաքական կառույցների ազատ քննադատությունը, նրանք հենց սա են համարում մարդկության զարգացման և առաջխաղացման գրավականներից ամենակարևորներից մեկը, այսինքն եթե քննադատությունը կա, նշանակում է այդ քննադատության համապատասխան վերաբերմունք պետք է լինի, որն էլ կարող է լինել առաջխաղացման և նորանոր զարգացումների առիթն ու խթանը։ Շնորհավորում ենք բոլոր բանաստեղծներին, բոլոր այն մարդկանց, ովքեր ստեղծագործում են հնարավոր է տանը, չգիտենք նրանց մասին, շնորհավորում ենք բոլորի տոնը։ Այո, շնորհավոր սիրելի գրողներ, շնորհավոր սիրելի բարեկամներ, առհասարակ բոլոր նրանց, ովքեր ստեղծագործում են թեկուզ մեկ տող։ Այս պահի համար այսքանն ենք ուզում ձեզ ներկայացնել, սիրելի բարեկամներ, և դադարից հետո կրկին կվերադառնանք։ Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, մի փոքր բան նշենք և առաջ անցնենք, այսօր Վրաստանում նշվում են Մայրության և Գեղեցկության օրը, մարտի 3-ը Վրաստանում Մայրության և Գեղեցկության օրն է, շնորհավորում ենք բոլորիդ և անցնենք մեր ընթացքին և ասում գամարջոբա, այո։ Եվ բացի այդ սիրելի բարեկամներ, այսօր մարտի 3-ը նաև վայրի բնության համաշխարհային օրն է, 2013 թվականի դեկտեմբերի 20-ին միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեայի 68-րդ նստաշրջանում մարտի 3-ը հայտարարվում է վայրի բնության պահպանության համաշխարհային օր։ Իդեպ այս ամսաթիվը համընկնում է 1973 թվականին ընդունված անհետացման եզրին գտնվող վայրի կենդանական ու բուսական աշխարհի տեսակների միջազգային առևտրի մասին կոնվենցիայի ամսաթվի հետ։ Ընդ որում այդ միջազգային համաձայնագիրը պաշտպանում է շուրջ 5000 կենդանիների և 28000 բույսերի տեսականիներ։ Նշենք նաև, որ վայրի բուսական և կենդանական աշխարհը բնապահպանական, գիտական, սոցիալական, մշակութային, տնտեսական առումներով նպաստում է կայուն զարգացմանը և մարդկային բարեկեցության ներդաշնակությանը։ Եվ նաև իդեպ վայրի բնության դեմ հանցագործությունը ներառում է կենդանիների ապօրինի արգու վաճառքը, գողանալը, սպանելը և այս ոլորտն ուսումնասիրող կազմակերպությունները, մասնավորապես բնության համաշխարհային հիմնադրամը և միավորված ազգերի կազմակերպությունը, ուզում են վերջ դնել նմանատիպ հանցագործություններին և նրանք իդեպ հորդորում են աջակցել ռենջերներին, նրանք բնության պահապաններն են, ովքեր հնարավորինս փորձում են հսկել բնական այն տարածքները և կենդանիներին, որոնք պաշտպանության կարիք ունեն, և նաև նրանք կոչ են անում բոլոր
երկրների կառավարություններին, որպեսզի նրանք խստացնեն բնության եւ առասարակ կենդանական աշխարհի դեմ կատարված հանցագործությունների պատիժները, որպեսզի կարողանան նվազեցնել այդ հանցագործությունները։ Եվ իհարկե վայրի բնության տեսակների առևտուրը համարվում է շատ եկամտաբեր բիզնես, որը տարեկան ապահովում է մոտավորապես 10 միլիարդ դոլար է։ Այո, եկամուտը ապահովում 10 միլիարդ դոլարի։ Անօրինական բիզնեսի այդ տեսակը թմրամիջոցների թմրամիջոցների զենքի ապօրինի առու վարճարքի հավասար հանցագործություն է համարվում առհասարակ այս կոնվենցիաներով, եւ ինչու ոչ, պետք է սիրել կենդանիներին, լինել ավելի հոգատար։ Ես շատ հաճախ հանդիպում եմ փողոցում, երբ ուղղակի շունիկներ են գալիս, եւ իրենց պետք է սիրել, հաստատ ոչ մի բան չեն անի այդ շունիկները, եթե նա չվնասես։ Պարտադիչի մոտիկ քայլող կատվին անպայման քացով ենպես խփել, որ տպվի մոտակա պատերից որևէ մեկի։ Ուղղակի պետք է սիրել կենդանիներին, մենք ամենաշատը շփվում ենք քաղաքային միջավայրում շների և կատուների հետ, եկեք փորձենք նրանց հանդեպ լինել հոգատար, կամ գոնե չվնասենք նրանց, ուղղակի անտարբեր, ավելի լավ է լինել անտարբեր, քան վնասել այդ կենդանուն։ Այնպես որ սիրենք բոլոր կենդանիներին և անցնենք առաջ, սիրելի բարեկամներ։ Հիմա մեր եթերում Վարսահարդարում է, իսկ հետո կվերադառնանք և կշարունակենք մեր ընթացքը։ Մնացեք մեզ հետ։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, կրկին վերադարձանք տաղավար և կրկին Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության բաց սենյակի տաղավարից բոլորիդ ասում ենք բարի լույս, բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, բավականին հետաքրքիր մի նյութից ենք այս պահին խոսելու, Արյան խումբը ինչ հատկություններ է փոխանցում մարդուն և առհասարակ ինչպես է հնարավոր Արյան խմբով որոշել մարդու բնավորությունը։ Նշենք, ընդհանրապես Արյունը օրգանիզմի շարժական միջավայրն է և այն բազմաթիվ կարևոր գործառույթներ է կատարում, դրանով իսկ ապահովելով նաև մարմնի բնականոն գործընթացը։ Նշենք, որ Արյան խումբը փոխանցվում է ժառանգապար և այն կյանքի ընթացքում չի փոխվում, այն բաժանվում է 4 խմբի, իսկ եթե մեզ մոտ սովորաբար հարցնում են, թե ինչ կենդանակերպի տակ ես ծնվել, ապա Ճապոնիայում հարցնում են, թե ինչ Արյան կարգ ունես, դրանով որոշում են քո բնավորությունը, քո ով լինելը։ Երևի թե դա շատ ավելի ճիշտ և իրականին մոտ կարող է լինել, քան օրինակ աստղերից որևէ բան պահանջել է։ Առհասարակ Արյունը կամ Արյան կարգը կախված չէ սեռից, տարիքից, ռասայական պատկանելիությունից, պարզվում է նաև ըստ Արյան խմբերի, այո, կարելի է բացահայտել մարդու ողջ էությունը։ Օրինակ, Արյան առաջին խմբին Ճապոնիայում անվանում են որսորդ, որով օժտված են մարդկանց 40-ից 50%-ը։ Այն համարվում է Արյան ամենահին խումբը, քանի որ հայտնաբերվել է մեր թվարկությունից առաջ 60,000-ից 40,000 տարի առաջ։ Այս մարդիկ ուժեղ են, վճռական, և շատ դժվար է նրանց կոտրել։ Եվ նաև նշենք, որ շատ հիվանդագին են ընդունում ցանկացած, անգամ ճշմարիտ քննադատություն, նրանք շատ ծանր են տանում, սիրելի բարեկամներ, և ահա հողագործ, այսպես անվանում են Արյան երկրորդ խումբ ունեցողներին, որով օժտված է մարդկանց 30-ից 40%-ը։ Իդեպ, այս Արյան խումբը հայտնվել է մեր թվարկությունից առաջ 25,000 տարի առաջ, և նաև այսօրվա Եվրոպայի տարածքում ժամանակի ընթացքում առհասարակ ապրող մարդիկ սկսում են հիմնականում հողագործությամբ զբաղվել, և սա հենց դրա հետևանքն է, որովհետև նրանց մեծ մասը ուղղակի ունեն երկրորդ կարգի Արյան խումբ, հենց դրա համար էլ հատկապես այս երկրորդ կարգի խումբ ունեցող մարդիկ մեծամասամբ ապրում են արևմտյան Եվրոպայում և Ճապոնիայում։ Իդեպ, նրանք շատ մարդամոտ են և հարմարվում են ցանկացած միջավայրի, այդ իսկ պատճառով նրանց համար բնակության վայրի փոփոխությունը կամ աշխատանքի փոփոխությունը բացարձակ ստրեսային իրավիճակներ չի ստեղծում, շատ հանգիստ
իրենք ադապտացում են նոր բնակության վայրին, ադապտացում են նոր աշխատավայրին եւ նաեւ դրա հետ միասին շատ խոցելի են եւ նույնպես դառնությամբ ու վիրավորանքով են դառնությամբ են վերաբերվում եւ նաեւ զայրանում են վիրավորանքներից։ Շատ այդ առումով խոցելի է։ Եթե չեմ սխալվում, քո կարգ Հարյան երկրորդ է, հա՞։ Ոչ, ես առաջին կարգ։ Առաջին կարգ ես, ինչու սխալվեցի։ Այո, ես առաջին կարգ եմ։ Դու ո՞ր սորդես պաստորին։ Եվ դրա համար էլ դու քո խոսքում նշեցիր, որ առաջին կարգի արյան խումբ ունեցողները, դրանք ամենահին արյան կարգն է աշխարհում։ Չգիտեմ, ինչև է, այո, վճռական եմ, ինքնա վստահ եմ, կարծում եմ որոշակի չափով լիովին համապատասխանում եմ առաջին գոնե ճապոնացիների ներկայացած առաջին արյան կարգին։ Սիրելի հեռուստադիտողներ, ընդհատենք տեսանյութով և կվերադառնանք մեր ընթացքին։ Եվ այսպես սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր ընթացքը եւ այս պահին արդեն մեր գործընկերուհին մեզ հետ է, ասում ենք բարի լույս կա։ Բարի լույս, բարի լույս։ Շատ լավ, հուսամ դուք եք եկել Կարնանային դրամատիզացիա։ Շատ լավ, արդեն Կարնան առաջին օրերը վայելել ենք եւ հասել ենք երրորդ օրին։ Այո, հասել ենք երրորդ օրվան եւ համոզված եմ, որ մեզ սպասում է շատ գեղեցիկ, տաք, ջերմ ու ժպիտներով գարուն։ Այո, հուսանք։ Եվ ինչից ենք այսօր խոսելու։ Կարծում եմ շատ թարմացնող խոտաբույսից կխոսենք, որը կրկին կթարմացնի մեր ավելի թարմ դրամատրությունը։ Այսօր կխոսենք անանուխից։ Այն հանդիսանում է շատ մեծ բարձր ցողունով եւ հետաքրքիր եւ բազում ճյուղավորություն ունեցող խոտաբույս։ Այս խոտաբույսը իր մեջ պարունակում է մենթոլ, որը ապահովում է իր հոտի սերությունը եւ համի սերությունը։ Մենթոլը օգտագործվում է ինչպես օծանելիքների բաղադրության մեջ, այնպես էլ իհարկե օգտագործվում է տարբեր տեսակի կոնֆետների, այո, անուշաբույժ հացերի, կերակրատեսակների եւ այլնի անգամ ատամի մածուկի արտադրության մեջ է այն օգտագործվում։ Այն հանդիսանում է շատ օգտակար բաղադրիչ եւ հատկապես լյարդի եւ լեղապարկի համար։ Դրա համար էլ այն որպես արյունատար անոթներ լայնացնող միջոց են նաեւ օգտագործում։ Շատ օգտակար են նաեւ սրտանոթային համակարգի, նաեւ լյարդային համակարգի համար եւ ոչ միայն, կարող են նաեւ վերականգնել հատկապես այս շրջանում կարնանային մեր ուժերը, քանի որ ձմռանը մեր ուժերը բավականին արդեն գնացել են եւ կարիք կա, որպեսզի ավելի թարմանանք, ավելի վերականգնվենք։ Դրա համար կարող ենք օգտագործել շատ անանուխ։ Այն կարելի է օգտագործել ինչպես չորացրած, այնպես էլ նաև թարմ վիճակում, այո։ Ապուրների մեջ կարելի է օգտագործել թարմ, իսկ տարբեր կերակրատեսակների մեջ արդեն չորացրած վիճակում։ Շատ լավ, այսինքն բավականին գարնանային, հա, ինքը։ Այո, հանդիսանում է գարնանային։ Բույս է, ուտելուց կամ օգտագործելուց հետո ուղղակի այսպես գարնանային դրամատությամբ միանգամից ակտիվանում ենք։ Այո, ուտում ենք անանուխ եւ ակտիվանում ենք։ Այո, շատ ըմպելիքների մեջ էլ է այն նույնպես օգտագործվում։ Կարծում եմ դա այնպիսի խոտաբույս է, որ մենք միշտ ամբողջ կյանքում առնչվում ենք նրա հետ տարբեր բնակավարներում։ Այսինքն եթե ատամի մածուկի մեջ կա, դա համարի ամեն օր։ Այո, ամեն օր մենք օգտագործում ենք։ Բաղադրիչի շատ լավ է, ուրեմն սիրելի հեռուստադիտողներ, նաև օգտագործեք այս բաղադրիչը, անանուխը, ինչու ոչ, նաև թեյի տեսքով, եթե չեմ սխալվում, թեյ են պատրաստում։ Հատկապես թեյ կարելի է պատրաստել, գիտակցելով, որ այն մարսողությունը նույնպես լավացնող միջոց է, աղիների եւ ստամոքսի շատ վատ։ Այո, մանավանդ երբ գարնանը տրամադրությունը բացվում է, քեֆանելու դրամատրությունը նույնպես գալիս արդեն մարսողության համար։ Այո, իհարկե, խցանումներ, որովհետև մարսողական գեղձերի աշխատանքի համար այն հանդիսանում է շատ լավ բալասան։ Շատ լավ, ուրեմն մենք նույնպես կհետևենք այդ խորհրդին, Գարնանը ջան, շնորհակալություն եւ համապատասխան որ մեր հեռուստադիտողները նույնպես։ Շնորհակալություն քեզ։ Շնորհակալություն ձեզ նույնպես անանուխային բարձր դրամատրություն։ Քեզ մաղթում ենք Գարնանային ուրախ, վառ ու ժպիտներով լի այս շրջանը անցկացնես։ Ձեզ նույնպես։
Շնորհակալություն։ Իսկ մենք շարունակում ենք մեր ընթացքը, սիրելի բարեկամներ, կարճատև դադարից հետո կվերադառնանք տաղավար, մնացեք մեզ հետ։ Եվ այսպես էլի բարեկամներ, շարունակում ենք, եւ այս պահին արդեն հյուրասրահը բացել է իր դռները, եւ մեր հյուրը մեզ հետ է արդեն։ Ես սիրով ուզում եմ ներկայացնել մեր հյուրին, ով իր արդեն ստեղծագործական, գրական ստեղծագործական, նաեւ ինքնուրույն քայլերն է անում, ոչ առաջին, բայց նաեւ ըստայենք շարունակական։ Այսօր մեր հյուրն է երիտասարդ ստեղծագործող Գևորգ Արշակյանը։ Բարի լույս, Գևորգ։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Արդեն ձեր տաղավարում գտնվելով շատ ավելի լավ, եւ շնորհակալ եմ, որ ձեր հայացքը իմ ստեղծագործական ընթացքին հետևել է։ Ահա, պատահական չէ, որ այսօր մեր հյուրը այս բնագավառից է, քանի որ արդեն նշել ենք, որ այսօր գրողների համաշխարհային օրն է։ Շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալություն։ Ես էլ միանում եմ ձեր շնորհավորանքներին ու շնորհավորում եմ բոլոր ստեղծագործողներին, այդ թվում նաեւ ձեզ, դուք էլ ձեր ոլորտում եք ստեղծագործող, իհարկե։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, եւ սկսենք երևի թե առաջին քայլերից, հա, ինչպես սկսվեց, ինչպես հայտնաբերեցիք ձեր մեջ գրելու ջիղը, ունակությունը։ Դա շատ վաղուց էր, մոտ 10 տարեկանում ես գրեցի իմ առաջին ստեղծագործությունը, որը ինչ-որ իմ քաղաքներ բնութագրում, իմ շրջակա միջավայրը, որը նկատեց առաջին անգամ ընդհանրապես պոեզիայի աշխարհի հետ կապ չունեցող Միկին, եւ ինձ ասաց, որ ասելիք կա այնտեղ, անպայման ներկայացրու շատ ավելի պրոֆեսիոնալ ինչ որ մարդու, եւ սա, երբ որ ընդունվեց շատ բուրըն, այդ ժամանակ ես սովորում էի 4-րդ կամ 5-րդ դասարանում, եւ մասնակցեցի ինչ որ մրցույթի, զգացին ու առաջի տեղ ընկա այդ բանաստեղծությամբ, որը նվիրված էր քաղաքին։ Դրանից հետո սկսվեց իմ ստեղծագործական բուրըն ընթացքը։ Ստեղծագործողին, ինչպես միշտ, նկատել է պետք, կայծ է պետք, որ հասկանա ինքը պիտանի գործ է անում։ Նշենք նաև, որ դու ալավերտուց ես, չէ՞։ Այո։ Այո։ Ես շատ հպարտ եմ դրա համար։ Շատ լավ, եւ նաև բնականաբար յուրաքանչյուր ստեղծագործող, առավելաբար իհարկե գրողներն ու նկարիչները այս պարագայում, բավականին մեծ տեղ են տալիս այն միջավայրին, որտեղ իրենք ստեղծագործում են, լավ, ասենք ոգեշնչման աղբյուրը հանդիսանում է մի մարդու, այո, մի մարդու մոտ դա այն բնությունն է, որ ինքը տեսնում է, մյուսի մոտ այն քաղաքն է, որտեղ ինքը ապրում է, քեզ համար որպես ոգեշնչման աղբյուր ինչն է հանդիսացել։ Բնականաբար բնության դերը եղել է, դա մեր մեծերն էլ շեշտել են, դա չէր կարող հենց այնպես լինել, ապրել լորվա ձորում ու ստեղծագործել անհնարին է, եթե կա ստեղծագործողի ոգի։ Իմ ստեղծագործությունները հիմնականում ծնվում են, դա կլինի բնության գրկում միայնակ քայլելիս, դա կլինի վիրավորանքից, այսինքն վիրավորանք ասելով այնպեսի մի բան, որ կանհանգստացնի իմ անձնականի եւ դիմացինի անձնականի համար։ Իմ ստեղծագործությունները հիմնականում այդ բնույթ են կրում, կոնկրետ խնդիր, որը գուցե անդրադարձ դինի այդ հարցի շուրջ, բնավորություն, տագնապ, ինչու՞ չէ, բնության տագնապների մասին էլ կարող են խոսել դրանք։ Իսկ կա հեղինակ, որից առավելապես ազդվել ես, այսպես ասենք, եւ ում ազդեցությունը նաեւ զգում ես քո ստեղծագործությունները։ Այո, իհարկե, դա հայ գրողներից կարող է լինել Վահան Տերյանը եւ ֆրանսացի գրող, մեծ գրող Արթուր Ռեմբոն, ում ես շատ սիրում եմ, եւ իրոք ազդեցությունը կա դրա համար, եւ ցանկացած ստեղծագործող այդ շրջանում, ում էլ կարդում է, ինչ որ մի բան լինում է, բայց դրանով վերցնելով ամեքից, դու հաստատում ես ու ստեղծում ես քոնը, որը մնում է քոնը ու գեղեցիկ է նրանով, որ ինքը քոնն է։ Պատրաստում ես արդեն գիրք թողարկել, ինչ նախապատրաստական աշխատանքներ են տարվում դրա համար, շնորհանդես կլինի, թե ոչ ով է օգնում քեզ։ Այո, վերջո առաջին գիրքն է հրապարակվում, առաջին եւ շատ դժվարին քայլ, երբ որ ես մտածում էի ու այսպես ասած կարծում էի, որ դա շատ հեշտ կլինի, դե տարիներ է, արդեն 10 տարի է ես ստեղծագործում եմ, ու երբ որ մտածում էի գիրք տպագրել, շատ հեշտ էի պատկերացնում այդ ամբողջ գործընթացը,
սակայն նա իրենից ներկայացնում է մի բարդ ու կարևոր աշխատանք։ Հենց ինքը առաջինը լինելով արդեն ինքնիստինքյան բարդություն է եւ հանգամանքներ խանգարող, պետք է այնքանով ուժեղ գտնվել, որպեսզի այդ ամեն ինչը հաղթահարել եւ հաստել։ Ունեմ օգնող մարզում լավագույն մասնագետներից, իմ լավ ընկերներից օգնում են ինձ, այս պահին անուն չեմ նշի, ավելի ավարտից հետո ամեն ինչ պարզ կլինի ու վստահ եմ, որ լավ բան պետք է ստացվի, որովհետեւ կա նոր ասելիք, նոր ձևաչափ, այս պարագայում կարելի է ասել, ձևաչափ չգիտեմ ինչքանով ճիշտ կարելի է ասել, բայց նոր խոսք կա եւ չգիտեմ, տեսնենք թե ինչպես կընթանվի։ Այո։ Դուք քան տարեկան եք։ 25։ 25։ Եվ նաեւ բացի այն, որ նոր գիրքը կհրապարակվի շուտով, նաեւ ընթերցողի սեղանին կլինի, դրանից զատ ինչ ծրագրեր կան ապագայի հետ կապված։ Այս պահին իմ, այսպես ասած, ուղեղը ծրագրավորված է կոնկրետ գրքի ու բոլոր աշխատանքի վայրում, եւ ամեն գործ անելիս ես կենտրոնանում եմ դրա շուրջ։ Հետագայի համար պետք է ուսումս ավարտեմ եւ հուսամ, որ գիրքը կօգնի ինձ այդ հարցում, չգիտեմ։ Եվ որտեղ եք սովորում։ Սովորում էի, այժմ տարեկետման մեջ եմ, քանի որ բոլոր երիտասարդներն էլ, ովքեր որ միայնակ են հիմնականում, հանդիպում են այնպիսի խնդիրներ, ինչպիսին որ հանդիպել եմ ես, դրանք են ֆինանսական եւ այլ խնդիրներ։ Եվ արվեստի բնագավառում ինչ որ քայլեր չեք ուզում անել։ Հենց քայլեր, որպես այդպեսին ստեղծագործողը, որպես այդպեսին քայլեր կարող է անել, տպագրվելով բազում թերթերում, հրավիրվելով ձեր հաղորդման նման գեղեցիկ հաղորդումներում, այսինքն այս շարժիչ ուժերն են, որ պետքա մեր համակարգում շատ բուրըն լինի ստեղծագործողի կյանքում։ Չեք ներկայացնում ձեր, գիտեք, ինքնագովազդվել, այսպես ասած, չեմ սիրում, մանավանդ որ գիտեմ իմ գործը կարող է մեծ գործերի կողքին շատ փոքր գործ լինել, չնայած ինքը կարող է այնպիսի մի ասելիք ունենալ, որ հավասարվի այդ մեծ գործերին, բայց ամենայն դեպս չեմ սիրում ինքնագովազդվել, բայց եթե լինում է առիթը, ես ինձ տեղին ներկայացնում եմ։ Շատ լավ, եւ նշեցիր խնդիրների մասին, բնական է ուսանողական շրջան, տարաբնույթ այլ հարցեր, բայց որպես երիտասարդ ստեղծագործող եւ առավելաբար գրական ոլորտում ինչ խնդիրների ես հանդիպում։ Դրանք բազմազան են, չնայած ոմանք ոչ եթերային խնդիրներ են, որոնք կարելի է նշել, չգիտեմ, մեր հասարակության մեջ կարելի է անձնականը խանգարել, խառնել արվեստի հետ, չնայած երկու դեպքում էլ ես խնդիր չունեմ, ամենայն դեպս դրանք կարող են լինել ֆինանսական խնդիրներ, եւ այն խումբը, որը պետք է ստեղծես դու քո շուրջ, ինչ որ քայլ անելուց առաջ, կոնկրետ հենց գրքի մասին է խոսքը, անպայման եթե գիրքը հրատարակվի ու դու ոչ մեկի հետ աշխատած չլինես, մեծ կլինի այն մարդկանց թիվը, ովքեր կարող են պատրաստ են քեզ քարկոծել, որ անգրագիտություն է, չկա ստեղ բանաստեղծություն եւ այլը, բայց եթե դու ինչ որ մեկի օգնության կարիք ունես, այդ դեպքում այդ տվյալ մարդիկ լռում են արդեն։ Դրա համար ճիշտ է ընտրել լավ թիմ, ունենալ ֆինանսական աջակցություն, որը ինձ համար շատ, ինձ համար ոչ միայն, այլ բոլոր ստեղծագործողների համար շատ կարևոր է։ Կարևորը ճիշտ մարդու հետ աշխատել, գրագետ, ճիշտ, եւ չընդլարձակել այդ ոլորտը, այդ մշակման ընթացքը, ու ճիշտ տեղում, ճիշտ վայրում հայտնվել ու ճիշտ բաներ խոսել։ Երևի թե պահն է արդեն, որ խնդրենք ձեզ որևէ մի գործ ներկայացնեք մեզ եւ ստեղծագործություններից մի հատված։ Քանի որ վաղ առավոտյան է, այո, փորձենք լուսավոր ինչ որ մի բանով լուսավորել։ Այո, հույսով կարոտով սպասեմ հուսամ, լինի առավոտ, լինի տարաժամ, օրը ամբ լինի թե արևահամ, սիրտս սիրով լի, սպասեմ հուսամ, ծիծաղեմ թե լամ, լուր ցավից գոռամ, թող արև լինի այս առավոտյան։ Ինչպես որ արևը ձեր եթերում է։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալություն, եւ նաեւ ձեր ողջույնը, ձեր խոսքը մեր հեռուստադիտողներին, եւ նաեւ բոլոր նրանց, ովքեր
երիտասարդ են եւ ոչ միայն երիտասարդ են, օքեյ, իրենց քայլերը փորձում են անել այս ճյուղում։ Նրանց ինչ կասեք եւ նաեւ ձեր խոսքը մեր հեռուստադիտողներին։ Բոլորին ողջունում եմ, նախ շնորհավորում եմ կրկին եւ կրկին ստեղծագործողների օրվա կապակցությամբ, մարտի տոների կապակցությամբ արդեն շնորհավորում եմ մեր հայ կանանց, ցանկանալով որ ժպիտը չպակասի նրանց դեմքից, երջանիկ լինել։ Երիտասարդ ստեղծագործողներին խորհուրդ կտամ լինել պինդ, ամուր, որովհետև այն ճանապարհին, որոնք նրանք փորձում են անել, կոտրողներ շատ կլինեն։ Բնականաբար պետք է լինել ինքնավստահ, իմ նման սկսել, ճիշտ է, ես այսօր այն դիճքում չեմ, որ ինձ շատ մեծ բաներ թույլ տամ, բայց ու ինձ էլ խանգարողներ եղել են, բայց ես պինդ եմ կանգնած եւ ունեմ նպատակ ու այդ նպատակի համար անում եմ ամեն ինչ։ Ողջունում եմ բոլոր ալավերտիներին եւ լորեցիներին իհարկե։ Շատ լավ, շնորհակալություն։ Մենք եւս մեկ անգամ ուզում ենք նաեւ շնորհավորել ձեզ այսօր ձեր նաեւ մասնագիտական տոնի, կարելի այսպես ասել, այդ տոնի կապակցությամբ։ Ձեզ մաղթում ենք ստեղծագործական նորանոր հաջողություններ եւ ակնկալում, որ կարճ ժամանակ հետո մենք արդեն այս տաղավարում կզրուցենք երկրորդ, երրորդ, չորրորդ գրքերի հրատարակման շուրջ։ Այսքանը սիրելի բարեկամներ, եւս մեկ անգամ ուզում եմ ներկայացնել այսօր մեր հյուրներ երիտասարդ ստեղծագործող Գևորգ Արշակյանը։ Շնորհակալություն ձեզ, Գևորգ, իսկ դուք մնացեք մեզ հետ, սիրելի բարեկամներ, կարճատև դադարից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր հաղորդումը։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, կրկին վերադարձանք տաղավար եւ շարունակենք այն թեման, որը ընդհատեցինք, այո, եւ վերադարձանք արյան խմբերից էինք մենք խոսում, թե հատկապես որ արյան խմբի տեր մարդիկ ինչ բնավորության եւ առասակ ինչպիսի էություն ունեն նրանք։ Հասել ենք արդեն արյան երրորդ խմբին։ Այո, ուղղակի ովքեր նոր են միացել մեզ, նրանց հիշեցնենք, որ օրինակ ճապոնացիները ավելի շատ հավատում են հենց այս ուրեմն տարբերակին, ըստ արյան կարգի որոշել մարդու բնավորությունն ու նրա էությունը, քան աստղակերպերին կամ առհասարակ աստղագուշակությանը։ Արդեն նշեցի, որ հասել ենք երրորդ արյան խմբին եւ այն կոչվում է քոչվոր, որով օժտված են մարդկանց 10-ից 20%-ը, այն ծագել է մեր թվարկությունից առաջ 15,000 տարի առաջ, երբ մարդկանցից որոշ մասը դուրս մղվեց արևելյան Աֆրիկայի տաք սավաններից դեպի ցուրտ հիմալայան լեռներ։ Եվ նաև նշենք, որ կլիմայական նոր պայմաններին հարմարվելու միաձուլումից առաջացած մուտացիաների պատճառ դարձան արյան երրորդ խմբի ստեղծումը, հենց դա պատճառ դարձավ, որ ստեղծվի այս արյան խումբը, եւ ի դեպ աշխարհում այն առաջինը ունեցել են մոնղոլոիդները, որքան էլ զարմանալի լինի, եւ հատկապես այս արյան խումբ ունեցողներին հատուկ է մտավոր գործունեությունը եւ առասակ իմունային համակարգի լավ վիճակը բնութագրվում է հենց այս կարգի մարդկանց, եւ նրանք ունեն նաեւ շատ մեծ աշխարհայացք, շատ լավատես են, երբեմն նաեւ արկածային են, եւ ամենակարևորը, որ ինձ գոնե շատ դուր եկավ, նրանք չեն սիրում երբեւե որևէ մեկից կախում ունենալ եւ նաև չեն հանդուրժում անարդար վերաբերմունքը իրենց նկատմամբ։ Լավ, շատ հետաքրքիր, որ արյան 3 խմբի հետ կապված կա շատ ինֆորմացիա, իսկ 4 խմբի հետ կապված կա շատ քիչ ինֆորմացիա, ասում են, որ այն կոչվում է առեղծված եւ նրանով օժտված է մարդկանց միայն 5%-ը եւ այլ ուրիշ ինֆորմացիա ընդհանրապես չկա, հետաքրքիր է։ Դե նորմալ է, եթե ընդամենը 5%-ն ունի այս արյունը, ուրեմն առեղծվածային է, թե ինչու այն տարածում չունի եւ ինչու հատկապես հենց այդ 5%-ը ունի։ Ուղղակի ես անձամբ կարող եմ սուբյեկտիվ այսպես ընդհանրություն անել, որ ինչպես երրորդ խումբն է ժամանակի ընթացքում ստեղծվել որոշակի տեղափոխություններ եւ մուտացիաներից, նաեւ հնարավոր է եւ հենց չորրորդ խումբն էլ այսօր արդեն որոշակի այդ տեղափոխությունների հետևանք է, պատերազմների, այս տեղաշարժերի եւ գաղթերի այս խառը ժամանակաշրջանում հնարավոր է նաև դրա հետևանք լինի այս 4-րդ արյան խմբի
ի հայտ գալը եւ մեզնից մի քանի 100 տարի հետո արդեն արյանի զարմանան կասեն վայ 6-րդ արյան խումբ է հայտնաբերվել արդեն 4-րդը նորմալ կլինի հասկանալի է այսքանը այս պահի համար մենք այժմ կընդմիջենք մեր եթերը 6 կադր հումորային 6 կադր կդիտենք որից հետո կվերադառնանք արդեն ժպիտներով լի Վերադարձանք տաղավար հարգելի հեռուստադիտողներ եւ մենք արդեն հասել ենք տատիկի դեղատոմսին, թորնիկները հասել են տատիկի մոտ եւ ինչ է պատրաստել մեզ համար տատիկը։ Այսօր մենք խոսենք դեղձի 10 առողջարար հատկություններից, որոնց մասին շատերը չգիտեն։ Հյութալի եւ քաղցր այս միրգը առաջին անգամ մշակել են Չինաստանում։ Եվ ահա այսօր կարելի է գտնել այն աշխարհի ցանկացած անկյունում։ Պարզվում է, որ բացի նրանից, որ դեղձը չափազանց համեղ է, հյութալի միրգ է, այն նաև բավականին օգտակար եւ առողջարար է, հարուստ լինելով բազմաթիվ վիտամիններով, հանքանյութերով, հակաօքսիդներով ու շատ ու շատ այլ օգտակար նյութերով։ Սիրելի հեռուստադիտողներ, դեղցը շատ օգտակար է աչքերի առողջության համար, քանի որ այն օժտված է բետա-կարոտին հակաօքսիդանտով։ Այն նաև մեծ քանակությամբ A և C վիտամին է պարունակում իր մեջ, եւ որը շատ օգտակար է աչքերի համար։ Դեղցի կանոնավոր օգտագործումը կարող է լավացնել ձեր տեսողությունը։ Այո, եւ ոչ միայն աչքերի համար, դեղցը բավականին օգտակար է նաև մաշկի առողջության համար, ինչպես նշել ենք նա մեջ կան մեծ քանակությամբ վիտամին A եւ C եւ հենց սա էլ չափազանց կարեւոր է մաշկի առողջության համար վիտամին A-ն մասնավորապես պաշտպանում է մաշկը ջրազերկումից եւ այն փափուկ ու էլաստիկ է պահում իսկ վիտամին C-ն հակաօքսիդանտ է որը պաշտպանում է մաշկը ազատ ռադիկալներից վնասվելուց Եթե ամեն օր օգտագործենք ընդամենը մեկական դեղց, ապա կունենաք բավականին առողջ, խնամված եւ մշակված մաշկ եւ նաեւ բացի այս ամենը, սիրելի հեռուստադիտողներ, դեղցի բարակ շերտը կարող եք տեղադրել մաշկի մուգ հետքերի վրա կամ սպիների վրա եւ այն բավականին լավ կարողանում է վերացնել այդ հետքերը եւ նաեւ ինչու ոչ վերացնել սպիները մաշկի վրա։ Դեղցը նաև պահպանում է մարմնի առողջ քաշը, դեղցը ճարպեր չի պարունակում, ու միջինում 68 կիլո կալորիա է պարունակում, դրա մեջ պարունակվող մեծ քանակությամբ շաքարը բնական է եւ վնասակար չի, այլ հակառակը շատ օգտակար է։ Ասենք որ եթե ցանկանում եք նիհարել, կարող եք դեղց օգտագործել սննդակարգի մեջ, որը առողջարար, սննդարար եւ միևնույն ժամանակ չգիրացնող հատկանիշներով է օժտված։ Այո, եւ նաեւ շատ կարեւոր է իմանալ, որ մեր օրերում այդ հիվանդությունը բավականին մեծ ծավալների է հասնում եւ գրոհել է կարելի ասել ամբողջ աշխարհը, դեղցը կանխարգելում է նաեւ քաղցկեղ, այնպիսի հարուստ հակաօքսիդներով է օժտված, որը կանխարգելում է քաղցկեղածին բջիջների զարգացումը օրգանիզմում եւ այն հատկապես օգտակար է թոքերի, հաստաղու եւ բերանային խորոչների քաղցկեղի դեմ, հենց հատկապես այս երեք օրգանների քաղցկեղածին, ուրեմն հիվածքների վրա է այն անդրադառնում եւ իր մեջ պարունակող նեոքլորոգեն թթուն պաշտպանում է նաեւ կրծքի քաղցկեղից մարդկանց եւ նաեւ փորձում է կանխել այս քաղցկեղի առաջացումը։ Սիրելի հեռուստադիտողներ, դեղցը նաև օգտակար է սրտանոթային համակարգի առողջության համար, դեղցի մեջ պարունակվող հակաօքսիդանտները առողջարար են սրտի համար, քանի որ դրանք ոչնչացնում են ազատ ռադիկալները, որոնք շղթայական ռեակցիա են ստեղծում օրգանիզմի ու վնասում արյան բջիջները։ Դեղցը նաև լավացնում է արյան շրջանառությունը ու կանխարգելում կաթվածները։ Եվ այս ամենի հետ միասին այն նաև բավականին օգտակար է մարսողական համակարգի համար, դեղցը հաստաղին, ստամոքսը, երիկամները լյարդը մաքրում է թունավոր նյութերից եւ սա անում է շնորհիվ նրա, որ բավականին հարուստ է մանրաթելերով ու պոտասիումով։ Այսպիսի հետաքրքիր եւ նաև հարուստ օգտակար հատկություններ ունի դեղցը, որը
շատ սիրված եւ սիրելի միրգ է յուրաքանչյուրի համար, կարծում եմ որոշները իհարկե չեն սիրում այն կեղևով ուտել, ուղակի չեն կարողանում եւ կեղևազրկում այդ ժամանակ են օգտագործում, բայց այնուամենայնիվ դա պահպանում է նաեւ իր հատկությունները եւ բավականին օգտակար է։ Իսկ հիմա տեսնենք, թե ինչ կառաջարկի մեր ռեժիսորը եւ կվերադառնանք տաղավար։ Այո, կարճատև դադարից հետո կմիանանք սիրելի բարեկամներ։ Կրկին վերադարձանք տաղավար, սիրելի բարեկամներ, եւ մեր հաղորդման այս հատվածում որպես եզրափակիչ մաս ուզում ենք ձեզ ներկայացնել ամենահայտնի գրողների ամենաանբացատրելի տարօրինակություններից մի քանիսը։ Այո, սկսենք Շիլլերից, գերմանացի գրող եւ փիլիսոփա Շիլլերը ոգեշնչվում էր պտած խնձորներից։ Սիրելի հարսադիտողներ, ուշադրություն դարձնենք ոչ թե երկու թեյով, այլ մեկ թեյով պտած խնձորներից։ Սովորաբար դրանցով լիքն լինում նրա գրասեղանի պահարանը, այդ մասին միգուցե մենք չիմանայինք, եթե չլիներ նրա շատախոս ընկեր Յոհան Գյոթեն։ Շիլլերն ունեցել է նաև այլ տարօրինակություններ, նա աշխատելու ընթացքում կախել է կարմիր վարագույր եւ ստեղծագործելու ընթացքում անպայման ոտքերը դրել է սառը ջրի մեջ։ Իսկ ահա նրա շատախոս ընկերը Գյոթեն, սիրելի բարեկամներ, հայտնի է ով նաև հայտնի է Ֆաուստի հեղինակ Ֆաուստով, աշխատել է միայն փակ տարածքներում, որտեղ չպետք է լիներ թարմ օդ։ Սա տարօրինակություններից առաջին ու վերջինը չէ, սիրելի բարեկամներ, նա ուղակի սարսափելի վախեցել է միջանցիկ քամիներից, եւ նաեւ պետք է նշենք, որ իզուր չէր վախենում, որովհետեւ նա մահացել է հենց մրսածության հետևանքով։ Եվ նրա կենսագիրներից ոմանք նշում են, որ նա ատում է շների հաչոցը, սխտորի հոտը եւ որքան էլ տարօրինակ լինի ակնոցավոր մարդկանց։ Օ, ես էլ քաչալ եւ կարճ մարդկանց եմ վախենում։ Իսկ Բալզակը չէր պատկերացնում իր կյանքը առանց սուրճի, նա օրական օգտագործում էր 50 բաժակ սուրճ առանց շաքարի եւ կաթի, հաշվելով, որ մարդկային կատագերկությունը գրելու ընթացքում Բալզակը օգտագործել է 15,000 բաժակ սուրճ։ Այո, եւ ահա Լև Տոլստոյը, ռուս գրողը, սիրում էր ինքնուրույն հնձել խոտը, փայտ կոտրել, սակայն այս ամենը նարանում էր ոչ միայն այն պատճառով, որ ուղակի սիրում էր գյուղական կյանք, այլ նաեւ շատ կենսագիրներ նշում են, որ եթե նա ամբողջ օրը առանց աշխատանքի էր անցկացնում, ապա գիշերները նյարդայնանում էր եւ չէր կարողանում քնել, եւ նա այս ամենը անում էր, որպեսզի հոգնի եւ կարողանա գիշերները հանգիստ քնել։ Եվ բացի այդ, նա սիրում էր նաև երկարաճիտ կոշիկներ կարել նվիրելու համար։ Ой, իսկ Մարկ Տվենը օրեկան ծխում էր 40 սիգար, ասում են, որ ով նրա սենյակում եղել է, չի կարողացել ծխի պատճառով տեսնել ոչինչ, նա պաշտում էր նաև կատուներին եւ իր տանը ունեցել է տասնյակ կատուներ։ Իսկ ահա Ալեքսանդր Պուշկինը շատ սիրում էր լիմոնադ, այս ըմպելիքը նրան յուրահատուկ թարմություն էր պարգևում, իսկ ահա Քսորավայրում նա սիրում էր ատրճանակով կրակել պատին, եւ որքան էլ տարօրինակ լինին, այդ գործառույթը կատարում էր ամբողջովին մեր կանկողնու վրա պարկած։ Իսկ Գի դե Մոպասանը տանել չէր կարողանում Էֆելյան աշտարակը, եւ նա ամեն օր գնում էր եւ այդտեղ ճաշում էր, քանի որ բացատրելով, որ միայն Էֆելյան աշտարակից է, որ չի երևում Էֆելյան աշտարակը։ Իսկ ահա Ջորջ Բայրոնը, անգլիացի ռոմանտիկ պոետը, պարզվում է այնքան էլ ռոմանտիկ չի եղել։ Նրա սիրահարատությունը դեռևս կենթանության օրոք լեգենդ է դարձել, եւ պատմում են, որ Վենետիկում անցկացրած 1 տարվա ընթացքում նա հասցրել է երջանկացնել 250 կնոջ, եւ որքան էլ տարօրինակ լինի, Բայրոնը շատ էր բարկանում սովորական աղամանի տեսքից։ Թեև ասում են, որ Նիկոլայ Գոգոլը ունեցել է հոգեկան խնդիրներ, սակայն դա այդպես չի եղել, բայց նա ունեցել է հետաքրքիր առանձնահատկություններ, նա եղել է շատ շատակեր եւ կերել է ագահաբար թեքված դեպի աբսեն, եւ նրա գրպաններում միշտ եղել է կոնֆետ։ Այդքանն է եղել նրա հոգեկան շեղումների պատճառը։ Ընդհանրապես փաստորեն պարզվում է, որ այսօր շատ աշխարի շատ բնակիչներ ուղղակի հոգեկան շեղումներ ունեն, որովհետև ագահության մոլուցքը տիրել է նրանց։ Ահա։ Այսքանը
Սիրելի հեռուստադիտողներ, այս հաղորդման համար ձեզ համար պատրաստել էինք այսքանը, ուզում ենք ձեզ հրաժեշտ տալ, իհարկե մաղթելով ամենալավն ու բարին, մենք այս անգամ գարնան ընթացքում առաջին անգամ ենք հանդիպում ձեզ, ակնկալում ենք իհարկե նորանոր հանդիպումներ և համոզված ենք, որ ամեն մի հանդիպման ժամանակ յուրաքանչյուրիս տրամադրությունը էլ ավելի կբարձրանա և էլ ավելի կմոտենա գարնանային տրամադրության վիճակին։ Այո, սիրելիներս, թող որ գարնանային թարմությունը բնտնի ձեր ներս և մինչև խոր աշուն, ինչ ոչ ձմեռ դուրս չգա ձեր միջից։ Այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք, առողջ եղեք։